Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել մի այսպիսի հանգամանքի վրա, որովհետև այո, այն որ մենք այսպես շեշտադրումներ ենք անում, այն որ մենք այսպիսի շեշտադրումներ ենք անում, իհարկե դա որոշակի առումով ունի էմոցիոնալ կոմպոնենտ, որոշակի առումով ունի քաղաքական կոմպոնենտ, բայց ուզում եմ ասել, որ որոշակի առումով ունի նաև բարոյական կոմպոնենտ։ Ո՞րն է այդ բարոյական կոմպոնենտը։ Բարոյական կոմպոնենտը այն է, ինչը գրված է Նոր Կտակարանում, որ ասում է՝ մի դատիր, որ չդատվես, որովհետև ինչ դատով դատվես, ինչ դատով դատես, նույն դատով էլ դատվելու ես։ Սա շատ կարևոր նրբություն է, որի վրա ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ, որովհետև այս բոլոր համակարգերը, որ մենք ներդրում ենք, այդ բոլոր համակարգերը ներդնելը միայն նրա մասին չի, որ մենք ուրիշներին դատում ենք, այլ նրա մասին է, որ ինչ դատով ուրիշներին դատում ենք, նույն դատով մենք էլ ենք դատվելու։ Գոնե իմ ըմբռնումը այսպիսին է։ Ասենք մենք չենք կարա վերցնենք մանկապարտեզը նախկին պաշտոնյայի կնոջից եւ տանենք տանք մեր կնոջը, լավ չի հնչում։ Եվ չենք կարող տանել տան մեր կանանց, մեր երեխաներին եւ այդպես շարունակ։ Որովհետև միշտ մեջբերում են նոր, ասում են՝ մի դատիր, որ չդատվես, վերջակետ։ Բայց այդ նախադասությունը ուրիշ է, ասում է՝ մի դատիր, որ չդատվես, որովհետև ինչ դատով դատես, նույն դատով էլ դատվելու ես։ Հիմա մենք ապօրինի գույքի բռնագանձման այդ չորս ուղղությունները, իմիջիայլոց ուզում եմ մեր իրավ դե յուրե այդտեղ չորս ուղղություն կա՝ համայնքային շահ, պետական շահ, ապօրինի գույք եւ քրեական գործերի շրջանակներում բռնագանձումներ։ Դե մենք քաղաքականապես բոլորը անունը դնում ենք ապօրինի գույք։ Կարծում եմ դա մեծ մեղք չի, որովհետեւ մենք իրավական ձևակերպումներ նկատ։ Այս ապօրինի գույքի վերադարձի պրոցեսը նաեւ դրա մասին է, որ ինչ դատով դատում ենք, նույն դատով էլ մեզ ենք դատելու։ Հա, չէ, դատել չի նշանակում պարտադիր, որ դատավճիռ կայացնել, դատել նշանակում է նաև վերաբերվել։ Այսինքն նույն վերաբերմունքը մեր դեպքում ա լինելու, մեր դեպքում։ Ես ձեզ ավելին ասեմ, մեր իշխանության ժամանակ նման համակարգով օտարված գույք մենք վերադարձրել ենք, մենք համայնքային, նույն համայնքային շահի պաշտպանության եւ քրեական գործի շրջանակում մեր կառավարության օրոք մեր պաշտոնյայի կողմից կայացրած որոշմամբ նմանատիպ մի գործարք մենք վերացրել ենք, կարող է դրա արդյունքում նույնիսկ այդ համայնքում, այդ թվում դրա արդյունքում այդ համայնքում ընտրությունները պարտվել ենք, բայց կապ չունի, կապ չունի։ Սկզբունքը դրված է, չի կարող, մերոնք ձերոնք չկան։ Կա գույք, կա պետական գույք եւ կա օրինական գույք եւ կա ապօրինի գույք։ Կապ չունի։ Եւ այս սկզբունքային ճանապարհը մենք շարունակելու ենք եւ ուրիշ տարբերակ չկա։ Ես ուզում եմ ասեմ, այո, իհարկե քաղաքական կոմպոնենտ կա, ու քաղաքական կոմպոնենտն այն չի, որ մենք ինչ որ մեկի տենց թշնամացած ենք ուզում, քաղաքական կոմպոնենտն է նա, որ մենք մարդկանց առաջ ստանձնել ենք պարտավորություններ, բայց մյուս կողմից տեսեք, հիմա Սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, իրավական համակարգ է ստեղծել, հա, ինչ որ հայցերից դատախազությունը կհրաժարվի եւ կառավարությունն է չի առարկում, որովհետեւ եթե մեր սկզբունքը լիներ բոլոր տեղերից հնարավոր ամեն ինչը վերցնել, այսքան չենք չարչարվի, ժողովուրդ ջան։ Այսքան չենք չարչարվի, այսքան օրենքի նախագիծ, փոփոխություն, նոր օրենք, նոր դատարան, նոր համակարգ, Սահմանադրական դատարանի որոշում եւ այլն, Եվրոպական դատարանի, հենա կգնայինք կվերցնենք, բայց 10 անգամ դրան անդրադարձել ենք։ Մենք չենք ուզում մեր երկիրը իրավականության ռելսերից դուրս դնենք, որովհետեւ դա իրավակարգի եւ պետության կորուստ կլինի։ Բայց մյուս կողմից էլ մենք հետեւողական ենք, որովհետեւ այո, մարդկանց առաջ ստանձնել ենք պարտավորությունը, այո, ուշացումով, գուցե ուշացումով այդ համակարգը թափ է հավաքում եւ բնականաբար մեծ հակազդեցություն, ինչքան ինչքան գնա այդ հակազդեցությունը մեծանալու է։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։